B տեսակի գրիպով հիվանդների թիվը մարզում մնացել է նույնը, բայց տեղի մասնագետները շարունակում են զգուշանալ եւ նույնն անելու կոչով են հանդես գալիս, ինչպես պաշտպանվել B չարիքից։ Աշխատանք փնտրողներ ու գտնողներ աշխատանքով ապահովողների թվի ավելացմանը զուգահեռ աճում է նաեւ գործազուրկների թիվը, մտահոգիչ փաստեր այսօրվա մոլորակում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն ու Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպու arczepiskopos Ջուլջյանը դպրոցականների շարքերում ինչներ միավորել երեխաներին ու մարզի պետական ու հոգևոր գլխավոր այրերին։ Գյուղացի համբոյի տունը կռիվ էր ընկել։ Դպրոցականները նաև սկսել են պայքարել, որպեսզի պարզեն, թե ով է ավելի լավ ընթերցում մեկնարկել է ընթերցանության օլիմպիադայի լոռու մարզային փուլը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես B տեսակի գրիպով հիվանդների թիվը մարզում մնացել է նույնը, բայց տեղի մասնագետները շարունակում են զգուշանալ եւ նույնն անելու կոչով են հանդես գալիս։ Ինչպիսին է իրավիճակը, վերահսկելի է թե ոչ եւ վերջապես ինչպես պաշտպանվել B չարիքից, Նարինե Ասատրյանն է պարզել։ Սեզոնային լարվածություն կամ բնական արձագանք։ Գրիպի եւ սուր շնչառական հիվանդությունների տարածումը վերջին շրջանում բժիշկները բնական են համարում, բայց չեն շղթում, որ խնդիրը պետք է առաջիկա օրերին պահել ուշադրության կենտրոնում։ Բանն այն է, որ վերջին շրջանում տարածված B տեսակի գրիպը շարունակում է անհանգստացնել ինչպես համապատասխան մասնագետներին, այնպես էլ հասարակությանը։ Գրիպի լայն տարածում գտած այս տեսակը սովորական վիրուսներից տարբերվում է նրանով, որ գրեթե բոլոր դեպքերում ավարտվում է թոքաբորբով։ Հիվանդության առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ վիրուսով վարակվում են թե մեծերը, թե փոքրերը։ Նկատվում է միշտ փետրվար ամսից մինչև մարտի վերջ, ապրիլի կես, կարծես թե սեզոնային լարվածություն դիտվում է, մեծանում է հիվանդացությունը, դիմելիությունը։ Այս տարի պարզապես կարծես թե նախորդ տարիների համեմատությամբ մի քիչ ավելին է թոքաբորբերով բարդության դեպքերը։ Լոռու մարզում իրավիճակը վերահսկելի է, վստահեցնում են մասնագետները։ Գրանցված B տեսակի գրիպով հիվանդների թիվը բարեբախտաբար չի ավելացել։ 3 հիվանդն էլ ներկայումս իրենց լավ են զգում։ Ինչ վերաբերվում է սովորական հիվանդացության դեպքերին, ապա օրինակ Գուգարք պոլիկլինիկայի մանկական բաժանմունքում գրանցվել է 35 կանչ։ Հաշվի առնելով պոլիկլինիկայի կողմից սպասարկվող տարածքը, սա մեծ թիվ չէ, ասում են պատասխանատուները, բայց մտահոգիչ է։ Վիրուս A-ին գումարվել է նաև վիրուս B-ն, որը մեծ տարածում է գտել, որը որ մի քիչ ավելի ռակտոգեն է եւ թոքաբորբեր, բրոնխիտներ, ավելի շատ է առաջացնում, ու համեմատած նախորդ տարին վիճակը կառավարելի է, տենց շատ ահավոր բռնկումներ չկան եւ շատ մեծ բարդություններ չկան, հոսպիտալացումն էլ չափավոր է սեզոնին համապատասխան։ Բժիշկները հաշկ են համարում հիշեցնել հիվանդության նախանշանները, որոնց առկայության դեպքում հիվանդը առաջին բանը, որ պետք է անի, բժշկին դիմելն է։ Ինքնաբուժությամբ զբաղվելը կարող է վիճակն ավելի բարդացնել։ Կարևոր է նաև խուսափել հիվանդների հետ շփումից, իսկ արդեն վիրուսով վարակվածներին հակացուցված է տնից դուրս գալ։ Իսկ եթե ամեն ինչ կարգին է ու բանը չի հասել հիվանդանալուն, պետք է հետևել եղանակին եւ տաք հագնվել, օգտագործել շատ հեղուկ եւ այլն։ Վաղեստամոքսային տրակտի խանգարման նշաններով է արտահայտվում հիվանդության սկիզբը բարձր ջերմություն, փսխումներ, 1-2 օր անմարս ջրիկ կղանքի ձևով եւ երկրորդ, երրորդ օրը հիվանդության նշանների հետ մեկտեղ ի հայտ է գալիս նաեւ հազը եւ համապատասխան բարդությունների արդեն հեվոց շնչարգելություն, որոնք արդեն թոքաբորբերի բուն նշաններն են։ Մեզ հանդիպած քաղաքացիներից երկուսն օրինակ հասցրել են թե հիվանդանալ գրիպով եւ թե բուժվել։ Վստահել են բուժման ավանդական մեթոդներին։ Շատ օգտագործել եմ ցիտրուսներ։ Մաքրոտ։ Կամ հազով սկսում, կամ տաքությունով։ Իմ մոտ հազով սկսվեց, տաքություն չունեի։ Հարկ է նշել, որ Հայաստանում 2014 թվականի հոկտեմբերից ուժեղացվել է հսկողությունը գրիպի եւ սուր շնչառական վարակների նկատմամբ։ Հանրապետության բոլոր մարզերում բժշկական հաստատությունների աշխատակազմերի համար կազմակերպվում են դասընթացներ։ Հերթական դասընթացը գրիպի կանխարգելում թեմայով կլինի մարտի 20-ին Վանաձորի բժշկական կենտրոնի աշխատակիցների համար։ Տեղեկացնենք նաեւ, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում Վանաձորի բժշկական կենտրոնում գրանցվել է սուր շնչառական հիվանդությունների 246 դեպք։ 2015 թվականին գրանցվել է 188 դեպք։ Բժշկական կենտրոնից հայտնում են, որ համապատասխան բաժանմունքը ապահովված է բոլոր անհրաժեշտ թե հետազոտման, թե բուժման հնարավորություններով, հիվանդությունների ճիշտ ու ժամանակին օգնություն ցույց տալու եւ վիճակները բավարար ելքի բերելու համար։ Նայնի Ասատրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք աշխատանքով ապահովողների թվի ավելացմանը զուգահեռ աճում է նաև գործազուրկների թիվը։ Վերջին օրերին իրավիճակն ուսումնասիրել է Գոհար Մովսիսյանը, մտահոգիչ փաստերը առաջարկվող տեսանյութում են։
Վանաձորից զբաղվածության տարածքային կենտրոնում 2014 թվականի հունվարի 1-ի դրությամբ գրանցված է եղել 3427 գործազուրկ։ 2015 թվականի նույն ժամանակահատվածում թիվը աճել է կազմելով 4275։ Սրա հիմքում Վանաձորից զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Արա Արաքելյանը օբյեկտիվ եւ սուբյեկտիվ երկու հիմնական պատճառ է տեսնում։ Սա կարելի է բացատրել մի քանի տեսանկյունից եւ իրապես գործազուրկների թիվն է ավելացել եւ մասնավորապես նաեւ ավելի շատ բարձրացել է ուրեմն հետաքրքրությունը զբաղվածության կենտրոնների նկատմամբ, քանի որ զբաղվածության կենտրոնները կառավարության որոշումով հաստատված մի շարք ծրագրեր են իրականացնում ի օգուտ գործազուրկների, որոնք վերաբերվում են հիմնականում աշխատանքի տեղավորման խնդիրներին։ Եթե 2013 թվականի ընթացքում աշխատանքի է տեղավորվել կենտրոնում հաշվառված 561 գործազուրկ, ապա 2014 թվականի ընթացքում այս թիվը փոքր-ինչ ավելացել է։ Նշված ժամանակահատվածում աշխատանք է գտել 655 գործազուրկ։ Ստացվում է, որ գործազուրկների թվի աճին զուգընթաց, որը կազմում է 17-ից 20%, մոտ 17%-ով էլ աճել է աշխատանքի տեղավորվածների թիվը։ Ընթացիկ տարում արդեն Վանաձորում աշխատանքի է տեղավորվել ավելի քան 60 գործազուրկ։ Նշենք նաև, որ 2013 թվականի ընթացքում Վանաձորից զբաղվածության տարածքային կենտրոնում գրանցվել է 47 հաշմանդամ, 2014 թվականին 69 հաշմանդամ։ Վերջիններից գրեթե 80%-ը ներկայում ընդգրկված է կենտրոնի կողմից իրականացվող զբաղվածության տարբեր պետական ծրագրերում, վստահեցնում է Արա Արաքելյանը։ 2000 թվականից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոններում իրականացվում են զբաղվածության պետական ծրագրեր։ 2014 թվականի կեսերից կառավարության համապատասխան որոշումով ոչ միայն ներմուծվեցին նոր ծրագրեր, այլև կատարելագործվեցին եղածները։ Նախորդ տարի իրականացվել են մի շարք պետական ծրագրեր 10 ծրագրային ուղղվածություններով, որոնց ընդհանուր առմամբ մասնակցել են 300-ից ավելի աշխատանք փնտրող քաղաքացիներ։ Իրականացել ենք մասնագիտական ուսուցման ծրագիր 55 անձի համար, որից 13-ը եղել են հաշմանդամներ, աշխատաշուկայում անմարդությունական ցանց աշխատանքի տեղավորման դեպքում աշխատավարձի մասնակի փոխհատուցում ծրագիրը, որի մեջ ներգրավել են 12 անձինք, 12-ն էլ հաշմանդամներ եւ մասնավորապես իրականացել ենք նաեւ 3 հաշմանդամների ուրեմն աշխատատեղերի հարմարեցման աշխատանքներ։ Իրականացել ենք նաեւ միանվագ փոխհատուցում գործատուին ծրագիրը։ Ծրագիրի էությունը հետեւյալն է, որ եթե գործատուն աշխատանքի հետևան զբաղվածության կենտրոնում գրանցված ուրեմն աշխատաշուկայում անմարդությունակ քաղաքացու, ապա մենք կարող ենք միանվագ փոխհատուցում իրականացնել գործատուին 200,000 դրամի շրջանակներում։ Այս ծրագրի շրջանակներում մենք իրականացել ենք 16 գործազուրկների միանվագ փոխհատուցում, որտեղ եղել են նաև հաշմանդամ քաղաքացիներ։ Զբաղվածության կարգավորման պետական ծրագիրը 2014 թվականին Վանաձորից զբաղվածության տարածքային կենտրոնում իրականացվել է 120%-ով։ Ներկայում իրականացվում է 10-ից ավելի ծրագիր, որոնք վերաբերում են աշխատաշուկայում անմրցունակ քաղաքացիներին, մասնավորապես հաշմանդամներին եւ երիտասարդներին։ Այս տարի ավելացել է եւս մեկ ծրագիր՝ սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության ծրագիրը։ Գյուղերում բնակվող աշխատաշուկայում անմարդությունակ քաղաքացիներին սեփականաշնորհված հողում աշխատելու համար վարձատրության ծրագիր է, յուրաքանչյուր օրվա համար վարձատրում ենք 4,000 դրամով, ոչ ավել քան տվյալ 3 ամսվա ժամանակահատվածում 350,000 դրամը։ Վանաձորից զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրենը խոսեց նաև աշխատաշուկայում առաջարկի եւ պահանջարկի անհամամասնության մասին։ Գործատուների առաջարկած աշխատատեղերի գերակշիռ մասը բանվորական մասնագիտությունների գծով է, այսինքն այնպիսիք, որոնք մասնագիտական կրթություն կամ համապատասխան որակավորում չեն պահանջում։ Արդիական է նաև հակառակ գործընթացը, պահանջվում է համապատասխան մասնագիտական կրթություն եւ որակավորում, սակայն աշխատաշուկայում նման մասնագետներ չկան։ Այստեղ արդեն գործի է դրվում մասնագիտական ուսուցման դասընթացներ ծրագիրը։ Տվյալ դեպքում հում է ինչպես աշխատանք փնտրողը, այնպես էլ գործատուն, ինչն էլ հանգեցրել է նրան, որ սերտացել է գործատուների համագործակցությունը զբաղվածության տարածքային կենտրոնների հետ։ Գործատուն կարողանում է ուրեմն համապատասխան գործազուրկներին հենց տեղում իր մոտ սովորեցնելու տվյալ մասնագիտությունը եւ նաև ներկայացնելու իր պահանջները, սովորացնելով իր պահանջները եւ տեղավորի աշխատանքի։
Աշխատանք գտնելու գործընթացը դժվարանում է նաև ավելի բարձր պահանջներին, բարձրագույն կրթություն, օտար լեզուների եւ համակարգչային ծրագրերի իմացություն, աշխատանքային փորձ, տարիքային սահմանափակումներ եւ այլն չբավարարելու դեպքում։ Եթե տղամարդիկ զբաղվածության խնդիրը լուծում են արտագնա աշխատանքով, ապա հանրապետությունում գրանցված աշխատանք փնտրողների միջինը 70%-ը իգական սեռի ներկայացուցիչներ են։ Լոռու մարզկենտրոնում այս ցուցանիշը կազմում է 74-ից 75%։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շաբազյան, Մոլորակ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն ու Գուգարաց թեմի առաջնորդ Տեր-Սեպու arczepiskopos Չուլջյանը դպրոցականների շարքերում ինչն էր միավորել երեխաներին ու մարզի պետական ու հոգևոր գլխավոր այրերին։ Հերմինե Յավրյանն է պարզել։ Ղազարոս Աղայանի Անահիտն անիմացիոն տարբերակով արդեն Լոռու մարզում է մեծ էկրանին։ Մուլտֆիլմի Վանաձորյան պրեմիերայի հանդիսատեսի շարքում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն է, Գուգարաց թեմի առաջնորդը, պաշտոնատար Այլանդզիկ ու դպրոցականներ։ Քանի որ ֆիլմը մեծ արձագանք է գտել հանրապետությունում եւ Լոռու մարզպետը անմիջապես արձագանքեց մշակույթի նախարարության նախաձեռնությանը եւ փորձեց աջակցել եւ մեր դպրոցական երեխաներին անակնկալ մատուցվեց, որպեսզի երեխաները այս դպրոցական արձակուրդների շրջանում դիտեն այդ մուլտֆիլմը։ Կարծում եմ, որ մեր երեխաները դա ավելի դիդակտիկ կերպով արդեն իրենց պատկերացումը ավելի լայն կլինի տեխնիկային այդ մուլտիպլիկացիոն ֆիլմի այդ հեքիաթի վերաբերյալ եւ հետաքրքիր ժամանց էր սա մեր երեխաների համար։ Երաժշտական հեքիաթ ստեղծելու գաղափարը ծագել է դեռ 2010 թվականից։ Մուլտֆիլմի գլխավոր նկարիչ եւ էքսպլիկատոր Դավիթ Սահակյանցը պատմում է 2010-ի մարտ ամսից մինչեւ 2014-ի դեկտեմբերը տարված աշխատանքների ու վերջնարդյունքի մասին։ Անահիտը երևի այսօր մենք կարծիքով ամենաարդիական հեքիաթներից մեկն է եւ այն գաղափարախոսին, որ այնտեղ կա եւ այն գաղափարները, որոնք բարձրացում են այդ հեքիաթում, կարծում եմ արդիական են եւ դրանից էլ սկսվեց ամբողջ process-ը, սկզբից գրվեց բնականաբար սցենարը, որը մոտ մի 6-7 ամիս մենք գրում էինք, այնուհետ մեր աշխատանքին միացան Վարամը Սահակյան դրամատուրգ եւ Լևոնը Գալստյան, որոնք գրեցին դիալոգները ֆիլմի եւ ձայնագրվեցին դերասանները եւ բուն process-ը սկսվավ մարտ ամսից 2010 թվականի։ Կարծում եմ, որ հասցրեցինք այն ինչ որ մենք ուզում ենք։ Մի հրաշալի ծրագիր է արված Շարմ ընկերության հետ միասին, մշակույթի նախարարության ուրեմն աջակցությամբ։ Նպատակը ինչպես ցանկացած նոր արարության, այնպես էլ այս մուլտֆիլմի այն է, որ մենք գանք հասնենք միջազգային չափանիշների նաև այս բնակավարում։ Կարծում եմ աշխատանքը արված է բավական լավ, ինչպես բոլոր մարզերում, Լոռիում եւս մեր մաքրեմաքուր հանդիսատեսը իր գոհունակությունը եւ հիացմունքը արտահայտեց, այդ իսկ պատճառով ըստ իս պրոյեկտը ինքնին հաջողված է։ Անահիտի ստեղծագործական անձնակազմը նպատակ ունի լիամետրաժ այս մուլտֆիլմը հասանելի դարձնել նաև համաշխարհային լսարանին, հայալեզու տարբերակից բացի ներկայանալ նաև այլ լեզուներով։ Աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ֆիլմը արդեն ունի արդեն անգլերեն սուբտիտրներ եւ կարծում եմ, որ բացի նրանից, որ կմասնակցեն տարբեր փառատոներին, կփորձենք ինչ-որ համայնքներով, հայ համայնքներով էլ ֆիլմը ցուցադրել, որ ծանոթացնենք, որ Երևանում, Հայաստանում արվել է այդպիսի աշխատանք։ Մուլտֆիլմն արդեն հասցրել են դիտել մայրաքաղաքում, Գյումրիում, Մարտունիում, Արտաշատում ու Իջևանում։ Մշակույթի նախարարության եւ Շարմ հոլդինգի իրականացրած համատեղ ծրագրի շրջանակներում ֆիլմը ցուցադրվել է նաեւ Լեռնային Ղարաբաղում։ Վանաձորում մուլտֆիլմի ցուցադրությանը վաղուց էին սպասում։ Լոռու մարզի մի խումբ դպրոցականներ դահլիճից հեռացան բարձր տրամադրությամբ ու լավ տպավորություններով։ Մյուսներն էլ հնարավորություն կունենան մուլտֆիլմը դիտել հերթական ցուցադրությունների ժամանակ։ Հերմինե Յավրյան, Համլետ Բաբանյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցների 6-րդ դասարանի աշակերտները պայքարում են, որպեսզի պարզեն, թե ով է ավելի լավ ընթերցում։ Հայաստանում անցկացվում է ընթերցանության օլիմպիադա, այսօր տրվել է մարզային փուլի մեկնարկը, որը կշարունակվի մինչև մարտի 24-ը։ Մարզայինին կհաջորդի հանրապետական փուլը, իսկ ավելի լավ ընթերցողները հայտնի կդառնան ապրիլին։ Մինչ այդ պոտենցիալ լավագույններին լսել է նաև Անահիտ Կարապետյանը։
Գյուղացի Համբոյի տունը կռիվ էր ընկել։ Համբոն ասում է իր 12 տարեկան Գիգորի տանիք աղա մի գործի տա, որ մարդը դառնա, աշխատանք անի։ Կինը չէր համաձայնվում։ Չեմ ուզում, իմ քոր փայախինենանի լավ աշխարհ կմի գցի։ Չեմ ուզում, լալիս էր կինը, բայց Համբոն չլսեց։ Ընթերցանությունը սեփական մտքեր ստեղծելն է ուրիշ մարդկանց մտքերի օգնությամբ։ Փետրվարի 1-ից Հանրապետությունում մեկնարկել է ընթերցանության օլիմպիադա 2015, որին մասնակցում են Հանրապետության բոլոր դպրոցների 6-րդ դասարանցիները։ Օլիմպիադային մասնակցելու համար աշակերտները գրանցվել են դասարան AM կայքում եւ մասնակցության իրավունք են ձեռք բերել։ Օլիմպիադան անց է կացվում 3 փուլով՝ դպրոցական, մարզային ու հանրապետական։ Դպրոցականն արդեն ավարտված է, այսօրվանից տրվել է մարզայինի մեկնարկը։ Փետրվարի 17-ից մինչև մարտի 17-ն ընկած ժամանակահատվածում տեղի ունեցել դպրոցական փուլը, որտեղ դպրոցի հաղթող ճանաչված երեխաները ներկայացվել են մարզային փուլին մասնակցելու համար։ Այսօր փետրվարի 18-ին մեկնարկում է մարզային փուլը, որին կմասնակցեն հանրակրթության 6-րդ դասարանի 101 աշակերտներ։ Օլիմպիադան կազմակերպվում է Անտարես հրատարակչության կողմից Հայաստանի Հանրապետության կրթության ու գիտության նախարարության ու դասարան AM կայքի աջակցությամբ։ Մրցույթն անց են կացնում հաշվի առնելով սահուն ընթերցանության, ճիշտ առոգանության եւ արտահայտչականության չափանիշները։ Նպատակն է մայրենի լեզվի բարելավում եւ հայեցի դաստիարակություն սերմանել։ Աշակերտների ընթերցանությունը գնահատվում է հանձնաժողովի կողմից։ 2 փուլով է անցկացվում մրցույթ օլիմպիադան։ Առաջին փուլում աշակերտներն իրենց ընտրած գեղարվեստական գրքից ընթերցելու են 10 տող եւ առաջին փուլում առավել բարձր միավորներ հավաքած երեխաները կընդգրկվեն երկրորդ փուլ մասնակցելու համար։ Երկրորդ փուլին արդեն երեխաները կկարդան, կընթերցեն ժյուրիի կողմից ընտրված գեղարվեստական գրականությունից նորից 10 տող եւ արդյունքում մեր առաջի 3 տեղ գրաված աշակերտները կմասնակցեն հանրապետական փուլին։ Իսկ հա օլիմպիադային մասնակցող աշակերտները Լոռու մարզի տարբեր տարածաշրջաններից են։ Բոլորին էլ համախմբել է ընթերցել սիրելու ցանկությունը։ Չնայած բոլորն էլ ուզում են հաղթել, բայց կարևորը մասնակցությունն է, անկեղծանում են նրանք։ Մասնակցել եմ, որ հաղթեմ, ու ինձ թվում է կհաղթեմ։ Մտածում եմ, որ կարող է ես էլ հաղթեմ, հուսով եմ, որ բոլորին հաջողություն կլինի։ Մարզային փուլն ամփոփելուց հետո լավագույնները հնարավորություն կունենան արդեն մասնակցելու հանրապետական փուլին մայրաքաղաքում։ Անահիտ Կապիտյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանը կարճատև դադարից հետո Էռնա Անտոնյանը կներկայացնի, թե ինչ եղանակ է սպասվում Լոռու մարզում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։ Տեխնոլայն, նվերների ընտրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ եւ բարձրակարգ սպասարկում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Տեխնոլայն խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 19-ին սպասվում է առավելապես առանց ստեղումների եղանակ, քամին կլինի մինչև 10 մետր/վայրկյան հեռագությամբ, օդի ջերմաստիճանը մարտի 19-ի գիշերը կնվազի 3-ից 4 աստիճանով, ցերեկը կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 7 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 3 աստիճան ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, Արավերդիում գիշերը կանխատեսվում է 2, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի են Սոտք Քարվաճար ավտոճանապարհը եւ Կարմիրի Լեռնանցքը, խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվադողերով։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան-Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշղթաների կիրառման դեպքում։ Մարտի 18-ի դրությամբ Արարատյան դաշտի հարավ-արևմտյան
կեսում տիրանենու բողբոջները 20-ից 25%-ով բացվել են։ Հյուսիս-արևմտյան կեսում այն դեռ գտնվում է լավ ուռչած փուլում։ Հաշվի առնելով կանխատեսվող եղանակը եւ սպասվելիք ցածր ջերմաստիճանները ենթադրվում է, որ մարտի 19-ի դրությամբ ծաղկած կլինի տիրանենու մինչև 35%-ը, իսկ մասսայական ծաղկումը սպասվում է մարտի 20-ից 24-ը։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։